Նրա հոգին այս վայրում է։ Նրա հոգին պատահական չի գալիս։ Նրա հոգին չի գալիս եւ անպտուղ ետ դառնում։ Նրա հոգին գալիս է, որ արգասավոր անի։ Նրա հոգին գալիս է, որ կապանքները քանդի։ Նրա հոգին գալիս է, որ շղթաները կոտրվեն։ Նրա հոգին իջավ եւ բանտի դռները բացվեցին, եւ Պողոսն ու Շիղայի երգեցողության ժամանակ բանտի դռները բացվեցին։ Նա չի փոխվել։ Նա չի փոխվել։ Մենք ենք հաշտվում կրոնավոր մեռած բաների հետ։ Բայց հիշեք, թող կրոնավոր մեռած բաներով առաջնորդվեն մահմեդականները, բուդդիստները։ Իսկ մեր Տերը, մեր Տերը կենդանի է, մեր Տերը հարություն է առել, Հիսուսը ողջ է, Հիսուսը կենդանի է, կենդանի, մի փնտրեք մեռածների մեջ, նրա հոգին այս վայրի մեջ է, կոտրեք կրոնի կապանքները, կոտրեք ամեն օտար ոգու ազդեցություն։ Օ, ալելույա։ Ալելույա, ալելույա։ Ճանապարհ ինձ տվեք, մի խանգարեք մարդին, ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսին։ Ճանապարհ ինձ տվեք, մի խանգարեք մարդին, ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսին։ Իրար հետ ասենք. այս մեղքի աշխարհում հոգնել է իմ հոգին, այո, ապրելով խավարում և կարոտ Քրիստոսին։ Ճանապարհ ինձ տվեք, Հիսուսն է ճանապարհը, մի խանգարեք մարդին, ես ուզում եմ տեսնել։